Շնորհակալ եմ նման միջոցառում կազմակերպելու համար, մանավանդ այսօրվա խորհրդի արդիվ, քանի որ 31 տարի առաջ Արցախահայությունը հենց այս լույսը, որը այսօր թեման էլ հենց այսպես է լույս թունելի վերջում, հենց 91 թվականի դեկտեմբերի 10-ին երևի թե վառվեց այս լույսը, որը ցավոք սրտի այսօր այս դժվար ժամանակների հետ կապված, մենք այդ լույսը փորձում ենք տեսնել թունելի վերջում, որովհետև նորից եմ կրկնում, ծանր ժամանակաշրջանները մեզ բաժին հասել, ներկաներից շատերը երևի թե մասնակցել են այդ հանրաքվեին, մեր ավագ սերունդը, եւ այս դեկտեմբերի 91 թվականի դեկտեմբերի 10-ի հանրաքվեով մենք ամբողջ աշխարհին մեր իրավունքների տեր կանգնելու համար հրճակեցինք մեր անկախ հանրապետությունը, որը առ այսօր մենք մեր այստեղ ապրելով, մեր շատ նահատակների կյանքի գնով, շատ մարդկանց քրտնինք ու արյուն թափելով կարողանում ենք ապրել Արցախում, արարել Արցախում, եւ այսօրվանից սկսած նորից ու նորից մենք գտնվում ենք մի այնպիսի ժամանակաշրջանում, որ պետք է մեր պայքարը շարունակել ապրելով, արարելով Արցախում։ Եվ այս օրվա կապակցությամբ շատ միջոցառումներ են եղել 2006 թվականի մեր հանրաքվեն նույնպես սահմանադրության հետ կապված, նույնպես այս օրը կազմակերպվեց, եւ այսօրվա խորհուրդը մեր բոլորիս համար պետք է ուղենիշ լինի, մինչև հասնել մեր վերջնանպատակին, այն է Արցախի ճանաչումը միջազգային հանրության կողմից։ Եվ որևէ արցախցի, որևէ հայ իրավունք չունի այսօրվանից հետ կանգնել կամ շրջանցել, կամ ինչպես արդեն շատերն են փորձում խոսել, որ այս մեր հանրաքվեն կարող է ճիշտ ուղով չի գնացել, բայց մենք պարտավոր ենք նման օրերը տոնելով, նման օրերը հիշելով փորձենք նորից վերածնվենք, եւ այս թունելի վերջի լույսը մեր համար ուղենիշ դարձնենք և շարժվենք առաջ։